Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը վերջերս տեղի ունեցած անվտանգության խորհրդի ընդլայնված նիստում եւս մեկ անգամ հաստատել է, որ Արցախի ճակատագրի եւ կարգավիճակի որոշման բացառիկ իրավունքը պատկանում է Արցախի հանրապետության ժողովրդին եւ իշխանություններին եւ որ արցախցիների անվտանգության ապահովումը հնարավոր է բացառապես Ադրբեջանի կազմից դուրս։ Երկրի ղեկավարը նախ ընդգծել է, որ Արցախի իշխանությունների եւ ժողովրդի համար խիստ անընդունելի է եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի այն հայտարարությունը, որում նշվում է Ղարաբաղի էթնիկ հայ բնակչության իրավունքները եւ անվտանգությունը։ Ըստ նրա, այդ ձևակերպումը չի արտահայտում արցախահայության պահանջները եւ ձգտումները, որոնց հիմքում դրված է ժողովրդների ինքնորոշման իրավունքը։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկորյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելը հայտարարել է, որ Բրյուսելում վերջին Եռակոմ հանդիպման ժամանակ Ադրբեջանը եւ Հայաստանը հաստատել են, որ ապագա տրանսպորտային ենթակառուցվածքների հետ կապված արտատարածքային պահանջներ չունեն։ Միշելը նաեւ ողջունել է երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների առաջին պատմական հանդիպումը եւ կարեւորել կայունության եւ անվտանգության հաստատումը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ պետական սահմանի երկայնքով։ Ըստ Միշելի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կայուն կարգավորման համար կարևոր է լուծել բոլոր չլուծված խնդիրները եւ պետք է վերացնել հակամարտության արմատական պատճառները։ AM Video Photo ընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարհանում է հարսանյաց ծննդյան մկրտության եւ այլ տոնակատարություններ՝ վիդեո եւ ֆոտո։ Վերջին երկու տարում AM Video Photo-ն համարվել է Միացյալ Նահանգների լավագույններից։ Այցելելով մեր նոր կայքը կարող եք ծանոթանալ աշխատանքներին նկարահանված սինեմատոգրաֆի ոճով, գործածված դրոններ եւ այլ տեսակի հնարքներ։ Այցելեք www.amvideophoto.com կայքը եւ օգտվեք մասնավոր զեղչերից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ սկսվում է Սիրիայում Թուրքիայի սահմանից 30 կիլոմետր հեռավորությամբ անվտանգության գոտու ձևավորման նոր փուլը։ Նա ասել է, որ մաքրում է նահաբեկիչներից Թալ Ռուֆաթն ու Մյունբիչը։ Ըստ նրա, պայքարը այդ երկրում արգելված եւ ահաբեկչական համարվող Քրդստանի աշխատավորական կուսակցության դեմ է եւ նա ակնկալում է դաշնակից պետությունների օգնությունը։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները. Պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործողային վիդեո-ֆոտո ստուդիոն նկարահանում է հարսանյաց ծննդյան մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո եւ ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը, ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։